Ողջունում եմ բոլորիդ, վստահ եմ լավ եք, առողջ եք, չեք հիվանդանում, չեք փռշտում, կարևոր է այս պահին շարունակել ինտենսիվորեն և հետևողականորեն պահպանել այն ցուցումները, որ Պարետատունն է տալիս և առողջապահության նախարարությունը։ Մի քանի բան ուզում էի ասել դիմորդների հայտերի հետ կապված, գիտեք, որ շատ կարճ ժամանակահատվածում ստեղծվեց dimort.am կայքի հայտագրման բաժինը և ըստ էության կորոնավիրուսային այս համաճարակի պայմաններում մենք ամբողջությամբ հայտագրման փուլը էլեկտրոնային դարձրեցինք։ Այս հարցում ուզում եմ հատուկ շեշտել գնահատման ու թեստավորման կենտրոնի ղեկավարության և մասնագետների դերը, ինչպես նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության մասնագետների և պաշտոնյաների դերակատարումը, որ օգնեցին մեզ այս ծրագիրը ճիշտ իրականացնել և ժամանակին ուրեմն շահագործման հանձնել։ Ես ուզում եմ մի քանի մանրամասներ ասել, այս պահի դրությամբ ուզում եմ ասել, որ համակարգում արդեն հայտ է ներկայացրել 4433 դիմորդ և ևս 5629 գրանցվել են, ըստ էության, հիմա լսում եք ժողովուրդ ջան, գրում եք, որ չի լսվում, բայց ինձ մոտ կարծես թե ամեն ինչ նորմալ է, հիմա լսում եք, հիմա լսվում է, իմաց տվեք, որ լսվում է, նոր շարունակեմ, 1 ահա, լսվում է, ասում եմ, որ լսվում է, ուրեմն ձեր սարքերից է, որ չի լսվում, բայց արդեն ձեր սարքերի ձայնը բարձրացրեք, ուրեմն արդեն 4433 հայտ մենք ըստ էության ընդունել ենք, մեր կանխատեսմամբ դա մոտավորապես 1/3-ը պետք է լինի դիմորդների և ուրեմն 5629 հայտ այս պահին արդեն գրանցում եղել է, ինչը ըստ էության կեսից ավելին է և զգալի ավել է, 60-70%-ն է, այսինքն մեր դիմորդները թեպետ և մինչև հունիսի 15-ը ժամանակ ունեն, բայց ակտիվորեն լրացնում են, առաջին օրը dimort.am-ի հետ կապված ունեցել ենք տեխնիկական խնդիրներ, բայց հիմա կարծես թե այդ խնդիրները չկան, այսինքն բոլոր այն հարցերը, որոնք կան թեժ գծի մեր մասնագետները պատասխանում են, այնպես հեշտ է սարքված համակարգը, որ և դյուրացված է զգալի, ուրեմն որ հեշտ լրացնեք և խնդիրներ չունենաք, ես հիմա ուզում եմ կարճ կայքը ևս մեկ անգամ ձեզ ներկայացնել, սա dimort.am կայքն է, որտեղ ուրեմն հենց մտնեք կտեսնեք այս տեսանյութը, որը կպատմի ամբողջ համակարգի մասին, այստեղ հնարավորություն ունեք մուտք գործելու, գրանցվելու, ներքևի հատվածում ուրեմն տեսանյութեր են և նյութեր են տարբեր բուհերի մասին, այստեղ Dimort 2020-ի համար կարևոր տեղեկություններ են, կապի հատվածում բուհերն են, որոնց հետ կարելի է կապվել, այստեղ բուհերն են արդեն մեղավոր, որ իրենց մասին տեղեկությունները թերի են, մենք անընդհատ ուրեմն մենք իրենց կոչ ենք արել, որ համապատասխան տվյալները տրամադրեն, որ դիմորդները կարողանան ուրեմն դիմել և տեղեկություններ ստանալ և ինչու չէ նաև իրենց բուհը ընտրել, եթե չեն տրամադրել, ուրեմն չեն ցանկանում, որ իրենց բուհ ընդունելություն լինի, այդ արդեն իրենց գործն է,
Այնպես որ գնահատման թեստավորման կենտրոնի հետ միասին նախարարությունը ջանքեր է գործադրել ուրեմն պատշաճ տեսքի բերել այս համակարգը եւ ըստ էության կորոնավիրուսը մենք որպես հնարավորություն օգտագործեցինք եւս մի համակարգ թվային դաշտ տեղափոխելու համար եւ ըստ էության բոլոր փաստաթղթերը ընդունելու թվային տեսքով այս պահին նաեւ սկսվել է ուրեմն առաջին դասարանցիների on-line հայտագրումը, կարծես թե տեխնիկական այստեղ էլ խնդիրներ չկան, մենք պատրաստում ենք քննությունները անցկացնել հուլիսի 1-ից 8 ընկած ժամանակահատվածում, խնդրելու ենք եւ ես եւս մի քանի ուրեմն ուղիղ եթեր կանեմ, բայց հիմա օգտվելով առիթից նորից դիմելու եմ դիմորդների ծնողներին, հարազատներին, բարեկամներին, որ չուղեկցեն դիմորդներին կամ նրանցից ընդամենը մեկ ուղեկցի դիմորդներին կենտրոններ, քննական կենտրոններ, որոնք հայտնի կդառնան, որոնց մասին դուք տեղեկությունը կստանաք հուլիսի 15-ից հետո ավարտից հետո դիմումները ընդունելու ավարտից հետո տեղեկությունը կստանաք, թե որտեղ եք հանձնելու քննությունները, հիմա մեր մասնագետները աշխատում են այդ ուղղությամբ, որ քննական կենտրոնները պատշաճ տեսքի բերեն եւ մենք բոլոր անվտանգության կանոնները պահպանելով կարողանանք ուրեմն իրականացնել քննությունները եւ կխնդրեմ, որ հատկապես մեր դիմորդները իրենց լավն են այս ընթացքում չհիվանդանան, չվարակվեն, որ կարողանան ուրեմն ակտիվ մասնակցել քննություններին եւ բաց չթողեն քննությունները թերևս այսքանը ուրեմն մինչեւ հունիսի 15-ը ժամանակ ունեք լրացնելու հայտերը խնդրում եմ չմոռանալ որ հետո մենք դիմումներ չստանանք թե բաց ենք թողել այս ժամանակահատվածը թե խնդիրներ ունենք լրացնելու հետ կապված մենք լիարժեք ամսի 25-ից մինչեւ ամսի 15-ը ձեզ այդ ժամանակը տվել ենք որ կարողանաք ձեր հայտերը լրացնել նորից եմ ուզում ասել ավելի քան 4000 հոգի արդեն հայտերը ներկայացրել են եւ ավելի քան 5000 հոգի արդեն ուրեմն համակարգում են եւ ըստ էության կեսից ավելին արդեն համակարգում են այսքանն էի ուզում ասել dimort.am կայքն է ամբողջ ինֆորմացիան այնտեղ կա սիրելի դիմորդներ մենք ամեն ինչ արել ենք a որ տանից դուրս չգաք եւ b որ չվարակվեք այսքանը լավ երեկո եմ ձեզ մաղթում լավ պարապեք քիչ ժամանակ է մնացել եւ թեպետեւ մայիսի սկզբից գիտեք որ մեկ քննություն եք հանձնելու եւ վստահ եմ որ լավ պարապել եք այդ մի քննությունը որ հանձնեք